Րոպե լավ կերան ու կհիշեն այս բանը։ Մենք Հայաստանը թույլ չենք տա, Լավ, լավ, հա, թույլ մի տու, գնա, գնա, գնա դու, դավայ։ Հենց ձեր նման, հենց ձեր նման կոսմոպոլիտ վարակը։ Որպես արև խաչը իսկ։ Զուտ որպես հայկական։ Զուտ որպես հայկական։ Իսկ ֆաշիզմի գաղափարախոսության հետ բան ունես։ Այո։ Ֆաշիստ է։ Ինչով է շվում, ասենք, ինչ գործողությունների ես դու դիմում, որ մենք հասկանանք։ Չէ, ես ինչ-որ մեկին չեմ ուզում ապացուցեմ իմ գործողությունները, որ ես ֆաշիստ եմ։ Իմ գաղափարն է տենց, ասենք, իսկի DIY-ի այն ակումբը չի, որ Հայաստանում գոյություն ունենա ու ծոմակի նմանները այն մարդիկ չեն, որ ստեղ գոյություն ունենան։ Այսինքն ինչ են անում իրանք, որ Դե, այսինքն, օրինակ, ծոմակը գնում է, մասնակցում է Թուրքիայում գեյ փարթիին, ու այս DIY ակումբն էլ, ասենք, ինքը նկարագրում է որպես նորմալ ազատ մարդկանց ակումբ, բայց ինչքան գեյ կա, այստեղ է, էլի։ Փորձել ես երբևէ մտնես ակումբ։ Հա, մտել եմ։ Եվ ինչ ես տեսել։ Ես տղեկի ստրիպտիզել եմ։ Ստեղ։ Այս ակումբ։ Հերիք չի այդքան, է։ Այդ երբ ես տեսել։ Ծոմակի մասին երբ ես իմացել։ Երբ ես տեսել տղեկի Էմի Ես երբ որ խնդրում եմ, տեսել էլի եմ։ հարցերը Բայց սուտ ես խոսում։ Արա, դու լա Պետք է նկարի ցույց տայ։ Գնա լա դու։ Քո հետ Ես այդտեղ խնդրում խոսածող եմ, էլի չկա։ ես իմ գործը կվերջացնեմ հետո։ Այդ Ծոմակի կամերա մասին թե առաջի քաշի։ անգամ երբ եք լսել։ Անցած տարի։ Երբ որ ինքը գնաց Թուրքիա, Ձեր եթերով։ գեյ փարթի։ Երկիր մեդիայի եթերով։ Այո։ Ու դրանից հետո սկսեցիք այցելել իրեն։ Չէ, դրանից հետո էլ սկսվավ էլի մեր կոնֆլիկտները իրար հետ։ Կոնֆլիկտ ասելով, այսինքն ինչ էիք անում, ինչ գործողությունների եք դիմել։ Չէ, այդ ժամանակ ոչ մի գործողությունների չենք դիմել։ Ուղղակի անցած տարվանից ամեն ինչ սկսվավ։ Լսի։ Ու ինչ էիք արել, Երևանից ու ինչ սկսեցիք անել, ասել։ Հա, երկարացնում է։ Իր ընկերն է, հարցեր կա։ Դե ջան, խնդրում եմ, մի խանգարեք էլի։ Չէ, սկզբում ոչ մի գործողություններ չենք անում, էս է էլի։ Ասենք իր հետ խոսալ, բան, եղել են, բայց ասենք ինչ որ սենց բաներ չէր եղել ծոմակի դեմ։ Խախտելը մի տեղ չունի։ Էս առաջին։ Ինձ ասեցին, որ դուք նաև այս ֆաշիստական նշաններ եք նկարել։ Հա, մենք նկարել։ Հա։ Միայն նշաններն եք նկարել։ Չէ, փաստել ես եմ թքել։ Այն SS-ի զնակներ ենք մենք արել։ Вообще, այն սիգարետներն ենք մենք գցել, ստեղ գրած էր ոչ ֆաշիզմին, այդ թուղթը բեկալել ենք մենք ենք վառել։ Ոստիկանություն էլ ենք էլ ասել, որ մենք ենք արել։ Այսինքն այդ առաջին հարձակումից հետո, երկրորդը, երբ որ արդեն հաղորդում տարածվեց, որ թքել են ակումբի Այդ մենք ենք եղել, ես Մենք կազմակերպած, մենք մեր ընկերները։ Իսկ առաջին հարձակման հետ որևէ կապ ունե՞ք։ Ոչ։ Պայթեցման հետ որևէ կապ Ոչ։ չունի։ Լավ, դուք ինձ ասեք, դուք երբ բանից եք այդ մասին իմացել ու ինչ եք արել իմանալուց հետո։ Երբ անցած տարի։ Ինչ կարգի։ Չէ, բայց զգուշացրել են, որ ստեղ տենց բաներ չկա, եթե մարդ համասեռ